Esuhet ganun. Target. Just saying. Poate fi cățit? Asta că nu mai trebuie. Mulțumesc ce scară ești mai la asistență. E la casă. Ok, 1, 2, 3. Beck, I car, are you guys excited? Yeah! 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 Target! Target? Beck! Beck is really excited. Okay, we're out. Bye! Bye guys! So, bye! Bye! Մենք ենք իրենքոր այս արկաս ինքան եմ ուզում ասում է թարգետ գնամ, սենց ու աչքեր է դիրա ռոմանտիկ, այդ կանաչարկա այս աչքեր ինչ գնա, կանաչակապուտա ինչ որ այդ զուլալ հայացքը, սենց թողում է անհայտություն, իրեք էլ ասեց, իրեք էլ իրեք ունը քնելուց առաջ ասեց, հիշում եմ որ վաղը ասել ես թարգետ ենք գնում, ավելի շատ ուզում է, գնանք, այսի արնակը կտանը, արնակը կտանը, ես մի քանի օր ավելի ուզում եմ. Երեկ էլ ասում ես հիշում եմ, որ վաղը թարգետ են գնում, չեմ համբերում, ուտեղ հիշեցի ասի պաստորեն, ինքը ես ասել եմ վաղը չէ մյուս օրը, ինքը մտածել է վաղը չէ մյուս օրը, այս օրն է. Ասի հա վաղը գնում եք, այսօր զարթնացի արնակին գնացի զարթնացի, ես այսօր թարգետի օրը, ինչ ա եղել, ինչ ա եղել, ասի ոչ մի արքան երազանք ուներ, ուզում ա թարգետ գնա, գնացեք. Գնացեք, ինչ ուզում եք արեք, ձեր համար քայլեք, վլոգ նկարեք, եթե ուզում եք, ինքա որ տնից դուրս գան, նախ ճանճը տեսնում, պետք է սատկացնեմ։ Նոր է, լվաց է բարակույրս, ես քո ինչն եմ ասել, ամպետք ճանճ, սատկի։ Ես ասելով, Արամջան, իր կափարիչները չտարասոր, ես որ պետք է զարդներ արնակս, ես գարաժ դատարկել, որ մաքրեմ, հավաքեմ, բայց այն ինչ ասած հարց կար մեջտեղը թարգետի, ասացի ինձ կարելի է։ Գնա կգա հետո, բայց այսօր ուրիշ նպատակներ էլ ունեն, որոշել են բանանաբրեդ նկարեն։ Իսկ ինչ են եկել լցվել, ես որտեղից են գալիս։ Խոսքով, ես հաջողություն։ Նորից հաջողությամբ պսակվեց։ Քեզ էլ տանեմ։ Արամ, հետա մի հատ եկավ ուտեղ, արամ, քեզ պատեր, չնարժում ես, չխոսես։ Քայլի մա։ Չոչանում, ընգիտ է։ Մի բան, որ մոտս շատ լավ ստացվում, այս գործն է, աշխատանք այլի, ամունենք, դունենք պահում, անճանչ դունենք պահում, Արաջան, երկար տաման ուներ, մինչև ես լվանամ, որ ընթացքում կարող ազատության անպախության սուրջը դնես, միատ արով քոշենք փոքր բաժակներով, ու ես սկսեմ գարաժը կիսատ վրա դատարկել, մինչև երեխես կգա ինքը կանի, համաձայն ես, համաձայն ես, չտով համոզանվում է ձեր ամուսինը, պլավիկն էլ է պատրաստ, եթե ուզում ես իցնել ուտես, ես լվանամ, հետո դնենք խմենք, ավելի լավ է, պրեմիերայա, առաջին անգամ մեր եթերում, սուրջը կխմբի, ոչ թե դուրսը շոգին տապին, մոծակների և ճանջերի հետ, այս սենյակում, առաջին անգամ ստեղնստելում սուրջ խմեմ, չէ, մի անգամ մի բան եք նկարել, հայկականում պրեմիերայա, չխոսակ, լավ թապտվեց սուր� Սերովը կեզ գտամ, ես թող սենց անսեր էլ մնամ։ Ախ, այսպիսով, ինչ անհարմար աստեք սուրջ խմելա։ Սովել ենք չէ անաթարներին, երկու քարի արանքն է կելի մնացել շողովորդ,
ես դրսիաթորները շատ եմ սիրում։ Այնքան հուշեր ունենք դրա հետ մեր առաջի կահույքներից։ Ոնց որ ես բարը, աթորները մի քիչ ավելի ուշ եկան, բայց աթորները շատ եմ սիրում։ Բայց մյուս կողմից էլ ուզում ենք այդ աթորներից կամ ազատվենք, կամ էլ այդտեղ չգիտեմ որ տանես վերանորոգեն Արամ։ Բայց պետք է ոնց որ դրսի չի փայտյայա, ոնց որ լվանալ չի լինում, կթրջվի տակըվան կտորի նման մասկա, փայտա չես կարա թրջես։ Բայց սարդեր մարդեր գալիս են, հավաքվում են, ինձ ուտում են, պետք է լվանալ, պետք լավ մոքր է լա ուզում։ Ես այդքան աթոռ մաքրողը չեմ, բայց հետ էլ չենք ուզում դեն նետենք, ինչ անենք, վրեն աձյալ գցենք։ Անջուր, մի տես նման կար, չէ՞ տրսլաների վրա աձյալա նման ինչ որ կամ դրապ, ինչ է, դրապիրովկա, ինչ է, խալի էլ էին դնում, բարակ գործած կարպետա նման, ինչ որ մի բան անում էին, որ դեֆեկտները փակեին կամ չմաշվեր, չեմ հիշում, բայց դա տենց ստանել կար, դա տենց ստանել դիվանի վրա, դիվանի շոր էին ասում հենց սիրուն, ամեն անգամ ճմրթվում սենց ընգնում էր, սիրուն հարթացնում էին, էլի նստելուց հետո այդ շորը ընգնում էր։ Չէ, այդ ձմանը չեմ ուզում անում, բայց գցելս էլ չի գալիս։ Մտածել ենք այն անկյունը հեքիաթ սրճարանը, որ ունենք։ Այդտեղ միակ ցինց բեսեդկայա նման, բեսեդկա տաղավար, այդ սպիտակ տաղավարան նման, կամ իրար սպիտակ էլ չլինի, սպիտակ կներկենք։ Արամ ուտենք փոքր։ Սպիտակ կլինի։ Հանկարծ մի բայց ես չներկի, այդ մեխնա, որ պատին խփում է առանց, այս ժամանակներ ինչ-որ կոնֆլիկտային բաներ ա լինում Միրա ու մեխի ու պատի մեջ, բայց ոչ ոք ներկի, կամ մի բան առնենք, սենց կսարքենք մենք հետո, չէ, արդեն սենց սարքած պետք առնենք, որ հանկարծ, որտեղ ինձ չի թվում սպիտակ տենց կլինի Արամ պատրաստի, փայտի ա լինում, որտեղ փայտից եմ ուզում լինի։ Կլինի, կլինի։ Հա, տաղավարի նման մի բան եմ ուզում դնենք, սիրուն, փոքր սեղան, աթոռներով տակը, ախր անդադ տանն ենք, տանից աշխատում ենք, երեխեքը տանն են, հոմսկուլ ենք անելու, ինչ որ գոնե դուրս գալու ինչ-որ տեղեր, որ իբր տեղ ես գնում, ես ուր գնում եմ, ասենք երեխեք ասեն, մամ, գնում ենք հեքիաթ սրճարանում, ինչ-որ մի բան անելու, ուտելու կամ խաղալու, ինչ որ հարմարություններ ստեղծենք, Արամ ջան, ինչ ես ասում։ Լավ, ժողովրդան, լավ բան եմ, չէ՞ որոշել է տաղավարը հեքիաթ կաֆեի։ Մի մարդու պես բոլորը համաձայնվում են հիմա, հիմա գրում են։ Ինչիս Երազում աչոնիկի հետևից ավազում աչկիս։ Սենց քնաստեղը մեկ-մեկ էլ հաչում։ Երեխեք գնացին, գնաց դրան դիմաց, դեմքով դեպի դուրսը սպասում է, էլի։ Սենց էլ որ արջին տարանք, քանի օր այդտեղ քնում էր դեմքով դեպի դուրսը, որ սպասում էր գիտեր հետա գալու։ Այ ընջուկս, խելքի կտոր են, է։ Այդտենց ինչ անհարմար դիվան է, սրանից չառնեք ժողովուրդ, եթե ուզում եք հանգիստ նստեք, լավ մենք չենք նստում, երեխեք թռնում են դրան, մենք կարելի ենք պատրվել, ոչ թե պատրվել, ոնց որ իրարից առանձնացել ենք քանա թռել, պատրվել է, էլի ոնց է, պատրվել է լինում։ Ելով գնանք երեխա, այն ինչ անենք, ոչ եք անկյուն կանգնացնելու, ասում ես չի հասկանում, կմեծանեն, առնակս չի թռնում, սենց բաներ չի անում։ Տարիքային բան ա, նենց եմ հանգստացել երեխեքի հարցում։ Մի հարցում հանգստանում ես, մի քանի հարցերում անհանգիստ ես։ Բայց ադիգա կարևոր չէ ասելով, Արամ ջան, ուրեմն տաղավարի հարցը լուծեցինք կոթոց։ Իրոք շատ անհարմար տեղ, բայց էլի լավ անենց, բայց չի։ Դու հենված չես, ես սիրուն հենվածում։ Հա, ինչ ենք որոշում, որտեվ ես աթորները, եվ որ այդ բանը բերենք, մինչև ամսի 13-ը գալու ա։ Սրանք ստեղից պետք ա դուրս գան, չէ Արամ, տենց որոշեցինք, սրանք կգան տան դիմաց, այ ուր գնան տան դիմացիններ
Ինչի՞ սպունը տեղ չկա, չէ, դնենք սիրում արդանա, սիրում էին, աթոր տեսնեին բարձրանային վրեն, որ փոքր էին։ Այստեն մեր բոլոր երեխեքը շները սիրում էին բարձրանային մի բանի վրա։ Արջիս էր շատ սիրում։ Խոսացինք եմ, որ պարավների մասին խոսում ես, խուլ են լինում, լավ չեն լսում, հետո մեկ է իրանց մասին խոսում ես, միանգամից բան են անում։ Ստենայի, հա, արամ, սպասի։ Մեզ կոմերնա, արկայիս ենց տես շատ կծում, ախր։ Աչկս մեզ լավ ատեսնում այդ մոծակներին, զգացիր, չկծեց։ Չամանակին ասկ մոտեցա, արկային են շատ կծում, ստեղ հենց վնցուր տեղ ունեն, ինձում ստեղ մոծակի բունել կլինի, որ լավ մի հատ ուսումնասիրեմ տակերը, ասենք ինչ են քաղցր կերել, թողել, կպել, եկել են ու հաստատվել են։ Մի խոսքով, կոֆետ խմի Արամ ջան, սարմա, դե զբաղված ես նկարահանումներով։ Լայ չի հելն է, նավոր հարմար ա, ասենք ավելի շատ սեղանա, քան բազմոց, չոր, ցամաք, նստում ես, բա որ սրանք իջացրած ա լինում, նստում ես ու մոռանում ես, որ սրանք կարող ես բարձրացնել հենվել, նստում ես մեջքը ծռվում, արդեն ցավեր ես ունենում, սենց ես կոմ են կոմ ես անում, ասում ես ոյ, ինչ լավ էր ես բարձրացնել, մի քիչ էլ կարելի ա հենվել, մի խոսքով լավը չեն, չառնեք։ Ես նստել ամեն ինչ արժեր, հա, առավոտից պատտվում ենք, Արամ ջան, գիտես ինչ պետք ա անեմ, ընդեղ նեկտարենիներ ունեմ, վերնեմ փափկումա, կտրտեմ դնեմ ֆրիզլինի, մի ձևի ափսոս գալիս ա, դու մտածեմ ինչ սարքեմ նեկտարենինով, մի բան թխեմ, չէ, մի հավես չունեմ, ոչ մեկ չի ուտում ու համար սարքեմ, ինձ անցած անգամ բերելցի, ինձ համով ջեմ ա եղել, ոչ մեկ չի ուտում, դրել եմ սառնարանը, իհարկե տալիս եմ, որ ասեմ ծանոթ մեկ-մեկ ես կոմենքում, բայց ես ինքս մեր երեխեքս էլ ուտեն, չեն ուտում։ Թարմ կերան, կերան, չէ, Լիլիթը բան անում, սառացնում ա, սմուդիների մեջ ա խառնում, էտ ա իրա ուտելը։ Ահագին խաղող ունենք, խաղունել ասի տոպրակները արջ ունենք, տոպրակները վերջացել ա, ողկույզից առանձնացրա սիրուն, տոպրակ արա, դիր ֆրիզերը, հետո կհանես, կօգտագործես։ Ես ասել, ես լսել եմ, ես պտի անեմ, կամ մի 4 անգամ պտի ասեմ։ Նորմալ երեխա է, էլի, ոնց որ միանգամից չեն հասկանում։ Վեր կենանք, Արամ, ինչ լավ նստեցին, գիտո ասում ենք լավ բազմոց չի, ես այնը, ֆլան, ֆստան, շատ էլ հարմար ա մի քիչ նստելու։ Ես մի շաբաթ, չէ, մի շաբաթ չէ, մի քանի ամիս ես, ինչ ա սրա անունը, մնաց երեխեքի սենյակում, կոտրվեց, ստուպ, այդ բաները, բռնիչները չկան, այլևս մեզ հետ չեն, դուռը բանեղած ա, ինձ կեսից կոտրված ա, շատ դժվարությամբ ենք բացում, ուրիշ ինչ վնասներ ունի ես խեղճը։ Այսօր մեզ սիրուն սպիտակ փչես, շատ սիրուն սենյակի հետ կբռնի։ Չկա տենց բան, որ նոր սպիտակ առնի, կարել ա չէ։ Բոլորդ հասկացաք ինչ պետք ա ասեր։ Ես երևի հետո կտանեմ, բան, հեքիաթ սրճարանում կդնեմ, այդ տաղավարի տակը կդնեմ, վրան ծաղկամա անբան կդնեմ, ինչ ասեցիր, հա բան եմ ասում, ստեղ որ սպիտակ առնի, ստեղի համար որ սպիտակ առնի, ես կտանեմ տաղավար, տաղավարս։ Բա տաղավար սպիտակ չէ, ասում ու։ Դե պատին ա գնալու, ոնց որ բան գույն ա, չերևացող։ Եթե չքան մեծ տաղավարը։ Շատ մեծ ա այդ տաղավարը լինելու։ Երազելը չի վնասում, գիտեք քանի տարի էի ուզում պերգոլա, պերգոլան ոնց որ բաց տաղավար ա, ճաղերով, ես հետ կայի մեծ փակ չէ, շատ էի ուզում, մի տարի նկար էին այն պերգոլա, այն ուղղակի բան էինք փնտրում ու այդ նկարը նորից տեսա, պերգոլա, այս սպիտակ շատ շքեղ ա, սենց ծովի ֆոնին ա նկարած, հետևն է ծովի այդ կապույտն ա, շատ սիրուն նկար ա, չգիտեմ կգտնեմ այդ նկարը, ինչ որ կանաչ բաներ էլ կա բարձրացած վրան, այնքան շքեղ բան էր, շատ էի ուզում, վերջանում, սենց այդ պերգոլա չի դիման, այս
մասում, ոնց որ ազատ տարածքը որ կա։ Երեխեքի խաղալու տեղը չէ, մի քիչ էս կողմ։ Ասացի կդիմանա, կդիմանա։ Վերևն էլ ուզում էի, որ ծածկած լինի, որ իբր տակը հով լինի, նստենք, էս անենք, են անենք։ Ին կրակի բաներից էի ուզում, որ նստենք կրակի շուրջ, ինչ որ չգիտեմ, մաշմելո խորովենք։ Գնաց Արամ ամուսնյակս, դու ծկեցիր Արամ, բերեցինք, ինչ-որ մեկի հետ ծկեցիր այդ պերգոլան, հիշում եմ, այդ ժամանակ տունը մի բան անում էինք, ինչ-որ մեկը օգնեց, ճահար լավ, երկար գործ էր, ճիշտ է, իմ ուզած, իմ երազանքինը չվերցրեցինք, բայց էլի հարմար լավն էր, վրան էլ սիրուն սենց փակող հաստ կտորից ինչ-որ բան ուներ, ծածկոց ուներ, տենց դրեցինք, ոնց դրեցինք, տենց էլ հանեցինք, շունս, տղաշունը, կգար ոտը կբարձացներ, հենց էդ բաների վրա, հարցերը կլուծեր, քրքրվեց, էդ ինչ ուժեղ քայքայող բան ա սրանց մեզը, շների, էդ քրքրվեց, քամիները եկան տարան էդ ծածկոցը, բզիկ-բզիկ արեցին, ասացին լավ, առանց ծածկոցի յոլա կգնանք, մի խոսքով լավ ձգած չէր, հետո էլ ինչ որ իմ ուզածը չէր, ծանր չէր, ոնց դրեցինք, ոչ տակը նստեցինք, ոչ ընդհանրապես, ով չգիտեմ, վիդեոների մեջ երևացել է այդ մեր տաղավարը, ժողովուրդ, չեմ հիշում որդին էր, ինչ էր, բայց մի պահ իմ կարծիքով շատ սիրուն էր, այս տամի տակը էս էի դնում, էս ծաղկամանն էի շալակում տանում, էս ոտի մոտ դնում, էն ոտի մոտ դնում, ուզում էի ոտքերի մոտ սենց մեծ ծաղկամաններ դնեի, ինչ որ բույս լիներ բարձացող, որ բարձրանար փաթաթվեր այդ պերգոլան փակեր կանաչով, ոնց էի երազում։ Հիմա տեսնեմ, էլ երազում եմ, փոքր չափերը ավելի երազանքս բռնացրած տաղավար անկյունը։ Իմ ասեղ, որ նստում եմ, նարում եմ պատկերացնում եմ, որ տաղավարը արդեն ընդեղ սպիտակ կանգնածա, խաղողի թարմաներն էլ վերևը բարձրացած են, այդ տաղավարի վերևից էլ ողկույզներն են խաղողի կախված, ինձ բացում եմ բերանս, խաղողի ողկույզը, ծր, համոզեցի Արամ, մտ հեռախոսթանի էլ մտնենք, տեսնենք, որտեղից են գտնում տաղավարը, կոմպյուտերով, դե քանի ճիշտ տունը չէ, նայ նստենք մի քիչ տաղավար նայենք մարդուկի։ Շիրնես, ինձ քո համար լավ տաղավար է առնելու պապան։ Ես մի հատ ուրիշ բան ասեմ։ Ասա, առաջարկ ունի։ Ֆերնանդոին կամ Ջոյլին ասեմ։ Ահ, մինչև գան, մինչև գնան, առնեն, բերեն, տխտխտխտխտխտխտխտխ… Մի օր մեկա կրիշը բան անելու, մի օրում համսրա կրիշով սիրում, այսպես մի բան կսարքի, ըստամ, հա, ինչ բան… Ավելի լավ չի, առնենք Ջոյլու ձգի, եթե չես ուզում։ Ես անձ ես ուզում առնենք։ Դու դրանց ես ուզում առնենք։ Այս տիպի բան եմ ուզում Արամ։ Այսի արժե 2000 դոլար։ Ջոյլը ինչ կան ուզելու քո կարծիքը։ Շատ իմ համար չէ։ Շատ 1000։ Ջոյլը որ նկարով ցույց տանք 2000 արժե, այդքան էլ ուզելու ոչ իր աշխատանքը։ Մատերիալ պետք է առնի, սանիտա մի բերի։ Բան չի, կսարքի, տոշնի, հատուկ, այդ նկարով ցույց տանք, հա։ Հա, ու վերջ։ Քանի օրում։ 2 օրում։ Ջոյլի հնարավորություն է, դու շատ լավ գիտես։ Հա, 2 օրում կսարքի, սպիտակ է, կներկի, ինչ գույն ուզում ես կներկի։ Այդտեղ նկար են նայենք։ Հա։ Ինքը բան, դու բան չես անի էլի, տես։ Հա։ Ինչ որ պահանդի։ Սիրում կդնի կծգի, ոչ մի քամի չկարաշում բան։ Լավ բան ասեցիր, ախպեր ջան։ Ճիշտ եմ ասում։ Ոչ։ Այնուս բառը ինչ էր ասում։ Գազիբոն սրճարեցիր։ Pergola. Pergola of my dreams. Ոս լսվում է տենց գրվում։ Արամ հլ հա գտտեսնք գտնեմ էտ պերգոլան մի ոպե արամ։ Ես… Հլ ես գնա։ Ես ծով։ Չէ, չէ, ծով չի, էտ չի, ոտը դա մի ազանքի։ Ես ոպշա, ոպշա, ես ինչ է։ Որ է տենց մի ասա։ Ես պիպի հիշմ ես ինչ առանք։ Ես ես բան է։ Հա, ես ես մի բան առանք։ Հատոշի սանույց են կարը։ Այս մի բան, հա։ Ուշի մամա ձայն ես։
ծանգիդե։ Ասենց պերգոլա։ Ա պերգոլա ինչ էր հանուսը։ Գազիբո։ Գազիբո։ Այդ պերգոլայա։ Արա կարո՞ղ ես այ տեսել, չէ՞ ես չեմ տեսել։ Փա, ասենց բան ասենք սարքի։ Կրիշչով չէ։ Ինչի կրիշով չէ՞ որ։ Որովհետև ասենց սիրուն ա։ Ինչի ծանգի, ինձ մոնը կարում եմ ժողովուրդն է ծանգում։ Ինչ կսեկամ։ Hi. Hey. I'm so tired. Ոք նա ճիշտ մենի մի քիչ քարա քաշել երեխես հայ արա։ I'm so tired. Oh, hi Lily. Hi, Gigi. Ինչ արեցիք որ հասնելա։ He got tired of sitting in a cart. Oh, that was the worst attitude ever, I swear. Yes! Why? The entire time, once we get out of like the Lego section, I was like, I'm so tired. I didn't do that! You're petting yourself. Did you have fun? I made them go to the Hawaiian shirt section with me just to torture them a little. You know my family, you like it. I'm going to your hall. I'm going to show mom what we got. Yeah, let's show. Miss, can you move the drinks real quick? We got the fire thing set for Lego Ninjago. Well, it's Ninjago, yummy setup. Matt has a Spinjitzu. That's Zeno, okay? We also have Zane's Spinjitzu Slam, so we could slam with Lloyd. Oh, I was Matt so worried though, how you'd even have a Zane. That is awful. That's an awful thing to say. We also got Lego minifigures, two bats for them. Like this, can you say it? Why do you have a cow sitting on them? I brought it. A cow? Oh, there's only one there. Oh. No, we got one. We also got this from Ralph's. Thank you. Yeah, I had to check. We have some Star Mix for Beth. Ow! Show it. And a Fluffy Taffy for me. Okay. The other bag. Because now that one's empty. My haul. This is Lily. Not the monster, it's Lily. Well, there's another one for Lily. Mm-hmm. Aww. Shame. Okay. I think I have to black drink. Shirt. Yeah. Which I love. Oh, it's the same Lily. Same shirt, that's it. Yeah. Mm-hmm. Mm-hmm. Got that? Yes. I got those for me. Thanks for the mate. She's not a very good shopper. I know. But I tried. And I got her that. And yeah, to get something light colored. Finally. Something light. So we're not light punk up today. What else did we get? Did we get anything? They're pastel bars, so for and the white shirt. I think that's it. Yeah, that's it. Yeah, I'm just didn't get much. That's okay. Գրառը դուրն արա, սև բանալու գնա որ, ասացիք գնաս, քե շորտիկներ գնաես։ Ինչ կուզես թող ասա։ Մի հատ սև տիշերտ արել, մի հատ էլ ուրիշ գունավոր տիշերտ։ Օրինակ, ինչ համով է սպանա։ Որտեղ գնանք դրանից ուտենք, ես այդ սարքը չեմ։ Օգլուկ ես անում, նկարում ես արա։ Էհ, մոնտաժ ես անում։ Ամեն ջան դու ես սիրում, ինչքան չես խաղացել, չես ունեցել այդ լեգոներից, մենք շատ ունենք, հիշում ես, լիքա առնում ենք։ Հա, բայց ես սարկում եմ դուր ժամանակ։ Նո, եկա շիպեք առնում բաները։ Ես սարկում կուճով։ Իրանք չեն սարկում, իրանք ինձ սարկում են տղես։ Հա, իրանք սարկող ունեն, ինձ սարկում են։ Հիմա ոչինչ տղես գործ արա։ Հա, ինքը առնա, ինքն էլ սարկում է, ով առնում է, ինքն էլ սարկում է։ Ես էլ կսարկեմ։ Հա, գնացեք սարկեք տղեկով։ Այս ժամանակը ես էլ թող ժամանակը գնա երեխեք հետ խաղա մի քիչ։ Firefang. Հա։ Գնա։ Որի ժամանակ գասեն կամերայի դեմը կանգնում են,
Hayat kovmez, utumez. If that gets slammed up, I'll be happy. Garajı petka durs tapvi dasavorvi, mi masă durs-a tapvel, mi masă. Hargili barekamner. Մյուս մասից էլ ես ես մանի տակի բարակը, լվացարանի տակի բարակն եմ դատարկել, պետք է տեղավորեմ, ովում բարեկամն է, իրա կողքը պետք է դնեմ, ուրիշ ինչ եմ դատարկել, ես մյուս բարակն եմ դատարկել ափսեների, ամանեղենի, այս տեսակ, գիտեք, ես ամանի ինչ են ասում, մի րոպե, որ սերվանդի մեջ էին դնում, որ մենք սերվանդ չունենք այլևս, դարակն եմ դրել, պահել եմ սրանք աչքից հեռու, հազվադեպում օգտագործում դե սրան գարաժի պարունակության մի մասնը, վախենում եմ, ահակին բանա թողել, ասեցի գետնի ինչ տեսնես վերցրա, հաստորեն ինչ տեսելա չի վերցրել, էստեղ պետք է սոխու մոխերը տեղավորվեն, ոմոն մեքենաներս պետք է լվացվեն, գազը պետք է մաքրվի, սրանք էլ պետք է դատարկվի, տեղավորվի, այս մասը պետք է դատարկվի, որով ինչ հասել դրելա, հնեք ես ինչ գործ ունի, ստղերեք եմ սրանք դասավորեք, իսատ մնացին մի խոսքով, դեր ունենք, սրանք էլ պետք է ասեմ դուրս բերի, որս մայրեխում դիր գործի գնա հետևից, հիմա իմնա, ոցորեններս իրար պետք է հավաքվի, որովհետև ինչ խետորով վիճապ, աստեղ մարդու չասեք, օքեյ, ոչ մեկին չասեք, կացաներս իրենց տեղում է, շարժվեցինք առաջ, առաջինը սրան առանքից կհանեմ փոքրերը, հետո առնակի սկասեմ, կգա մնացածն էլ դուրս կբերի, հեսոր մինչև իրիկուն կվերջացնենք, հեչ չմտածեք, հետսեք, խոհանոցում քաոսային վիճակը խորանում է, գարաժում ավելի ոնց որ բարի դրացիական վիճակ, այս դարակի հարցը խեր էր, արագ տեղը տեղին արվեց գնաց, ինչը օգտագործվում է, առաջի շարք, ինչը չի օգտագործում, հետին շարքեր, ես սենց, ես մյուսն էլ, իհարկե բաժակները հեչ ստեղ տեղին չեն, պետք է դուրս գան գնան, երբ որ վերևի դարակները դատարկեմ, ափսեները ներքևը, տորթի ամանները, ստենդները վերևը, այս սենց, հույս ունեմ, հույսը վերջացնելու եմ, հույսը վերջում, հույսը չի մարում, այս սենց, այս մասը թեթևակի կարգավորվեց, քլորոքսը պետք է բերեմ, սոխու սխտորը էստեղ, կարտոֆիլներն էստեղ, ամուսնես գործիքները, որ հազարից մեկ օգտագործում է, սենց խառը լցրել եմ, որ փնտրելուց տեսնի ինչ ա ուզում, էդը տենց, սրա հարցը լուրջ ա, աշխատում ա, բայց շատ ա հին ու շատ ա ոնց որ նեղված վիճակում, մի քիչ կպահեմ, մի հատ պետք ա պատվի, այս քոսքո գնամ, պետք ա մի հատ նորը վերցնեմ, ավելի մեծն եմ ուզում վերցնել, որ փոքր բաներ թխեմ մեջը, ես իրա տեղն ա պետք ա դասավորվի, սա կիսով չապ դատարկեցի, ստակի պլաստիկ ամանները օգտագործում եմ, որ մաքուր ա մնում, ճիշտ յուղոտ չի, մողոտ չի, գոնե մի անգամ ինչ-որ մի բան դնում, հետս մի բան եմ վերցնում, ասենք մեկին մի բան եմ տալիս, թխած կամ չթխած, այստեղ դատարկել եմ համարյա, մտածում եմ ծորենները, որ դարավդուրը բացեմ չերևան, այս կողմի վրա պետք ա տեղափոխվեն, հիմա այս տակի դարակից ա կախված ինչ եմ, իսկ պետքական բաներ եմ դնում ձեռքի տակ, որ ծորենը չի կարող գալ այստեղ, հլը տեսնեմ, այս ամաններս էլ չեմ հանի, այստեղից թող մնան, ոչ սրանք տեղափոխեմ ստեղից, այս կողմ չխանգարող, օքեյ, ոնց է գործի,
շատ օգտագործող կացասկացան էլեկտրակը։ Ոնց որ նման ուզում ա, բայց դեռահագին ունեմ։ Այնքան բան ունեմ, որ չեմ օգտագործում, իբր իմաստը է, պահել եմ այսքան իմաստը։ Ապակիները միտեղ պետք ա դնեմ, բայց սրանք էլ համարը չեմ օգտագործում։ Ուղանկյունիները միտեղ եմ դնելու, քառակուսիները միտեղ, ցանցերը միտեղ։ Սկս պետք ա լվանամ քառակուսիների շարքից, հա, գնացինք։ Կոլեկտիվը կշտացավ։ Աքա ջան, արի եթե ինքնուրույն խմի, տղա, ես հիմա վերջացել եմ, արի։ Այդիշ ինչ վեր չեմ վեր, չէ ես ինչքան աղբանեցի, ես ինչքան բանդակացեցի։ Հթել եմ դրել էսօր, մոռացա ասել, մալասոնի ագուրեցել, տեղն ա հասել, տեղ ա հասել, սամիթ չունեի, չոր սամիթ ունեի, դրեցի ասեցի, ինչ տարբերություն։ Փորգա չունեմ, արա, փորգասի վերջացել, հիմա բերեմ գազի սպաներն էլ տեղավոր եմ լվանամ, լվանալու բաներ դուրս եկավ։ Ոնց որ վերջ, ալյուները ստեղ տեղավորվեց, փակ տեղ չկա, որ դնեմ, այն կողմը, որ բարուխերով մաքրենք, նրա տեղ կունենամ, ընդեղից ինչքան բան ունեմ դուրս տալու։ Ոնց դասարանից սրանից ավելի հավաքված չի լինում։ Ու բաներ կա, որ չեմ օգտագործում, հանեցի մի քանի բան դուրս, բայց հետո էլ ուզում եմ հանեմ, հետո հիշում եմ, բա որ ես անելուց հետո պետք, ընթացքում պետք լինի, ինչ եմ անելու, ու հետ էլ եմ պահում, որ բաներ, մի խոսքով, կարևոր չի։ Կացախս չգիտեմ, եղել ա չի եղել, լավ թթված, կծված հոտան գալիս, խառնում եմ, ուվ, չէ, հելը որ երևի սուրա, գիտեմ, որ մի ամիս համարյա չոր շապատ պետք ա գնա, լավ, բայց բավականին լավ թթված, նենց մաճառաչ, գիտեմ ինչի հոտ ա գալիս, հելը, պետք ա քամեմ, հետո վրայի ես ինչը վերցնեմ, հետո ինձ անեմ են անեմ, մի խոսքով, ես հիմա կարևոր չի, ես անձերուցի կա անթատ փոխել եմ, մի մտածեք հսա, մենք կփոխեմ, տեղը կգրեմ։ Ոնց որ վերջ, արամ, ես կոհ եմ, երկու բան կաստեղ տեղավորելու, բերեմ գազի սպաներն ու դնեմ, հատակս լվացի, ապլիստեղ պետք ա պայլացնեմ ապակիները, որ զգուշ, ես փոշեկուլը պետք ա սարքենք, բանա, մասունի պճացած, բայց ընդհանուր աշխատում ա, ես էլ սենց ժողովուրդ ճան, մոտ գնամ երեխեքիս, ինչ էր ուզում, ջուր էր ուզում, ասեցի դու խմի, հա, գիտեմ, որ մեկը մի բան ուզել ա, դու կուշտ ես, չէ,